Բարև ձեզ բարեկամներ, ողջունում եմ մեր բոլոր ունկնդիրներին։ Իհարկե ամեն շաբաթյա մեր ուղիղ կապի օրն է դուք կուսակցության պատվավոր նախագահ Վարդան Ղուկասյանի հետ եւ ես գիտեմ, որ ձեզանից շատերը անհամբեր սպասում են այդ միացմանը։ Այնպես որ նախ եկեք ողջունենք մեր լավ բարեկամին Վարդան Ղուկասյանին։ Բարև ձեզ, ինչպես եք։ Բարև ձեզ, պարոն Ղուկասյան։ Պարոն Ղուկասյան, ես պիտի ասեմ, որ ձեր հետևորդներից շատերը, ձեր երկրպագուներից շատերը արդեն տեսնում են ձեր թիմին իշխանության գալուց հետո եւ իհարկե մեծ հույսեր են կապում ձեր կուսակցության, ձեր թիմակիցների հետ։ Եվ ունեն մի շարք հարցեր, մասնավորապես կուզենայի դրանցից մեկ-երկուսը ձեր ուշադրությանը ներկայացնել։ Արդյոք նախատեսնում եք տարբերակված մոտեցում, օրինակ բարձրացնել նվազագույն թոշակը ավելի արագ եւ ինչ ռեսուրսների հաշվին։ Եվ մյուս հարցը, ձեր տնտեսական ռազմավարությունը հիմնված է ներքին ռեսուրսների թե արտաքին ներդրումների վրա։ Շատ լավ է, որ մեր ժողովուրդը նման մոտեցում ունի, ժողովրդի կերակշիռ մասը, դա լավ է, բայց մենք դեռ իշխանության չենք, իսկ եթե մենք խոսենք դրա մասին, որ մենք արդեն իշխանության ենք, ուրեմն մեր նախընտրական ծրագրի մեջ եւ առհասարակ իմ մոտեցման մեջ ոչ միայն թոշակների հարցն է, այլ նաեւ սոցիալական տարբեր տիպի վճարները, ինչպես նաեւ երեխաների հետ կապված այդ նոր ծնված երեխայի հետ կապված ֆինանսական օգնության մասին է խոսքը գնալու, որը պետք է մեծացվի, ինչպես նաև արհեստական բեղմնավորման պրոցեսը դարձնելով անվճար, որովհետև այս գյոզալն իշխանությունը ճակերտների մեջ շուրջ 5000 երիտասարդի տարավ եւ հանուն ոչնչի մատաղարեց։ Մենք ունենք, այսպես ասած, ազգաբնակության մեծացման կարիք թվականակի կարիք ունենք մեծացնելու արական սեռը նամանավանդ։ Իսկ ինչ վերաբերում է ինչ միջոցներով, ուրեմն այն միջոցները, որոնք որ այսօր աճ ու ձախ սոփուշվայր կերպով սրծպում են պատերի վրա են, ով ոնց ուզում է, հենց այդ միջոցներով։ Ես բազմիցս ասել եմ, որ պետական ապարատը շատ խիստ ուղղճացված է։ Ես բազմիցս ասել եմ եւ բազմիցս ցույց եմ տվել, հələ այդ մենակ Երևանի քաղաքապետարանի օրինակով, թե ինչ տիպի գումարներ են մսխվում, որոնք որ լրիվ անտեղի է։ Ես բազմիցս ցույց եմ տվել այն կոռուպցիոն մեխանիզմները ինգեցերների ժամանակ, որոնք որ փակելու, կրճատելու, ոչնչացնելու այդ մեխանիզմները դեպքում, որքան է հնարավոր մեծացնել, այսպես ասած, սոցիալական ծախսերը։ Այդ միջոցները բազմապիսի են, բայց ամենակարևորը նա է, որ ասելուց հետո դա իրականացվի, այլ ոչ թե ոսկե սարեր խոստան, վերջում կան ցույց տան 3 մատների ամբողջականություն։ Նախկին բոլոր եւ այս ներկա իշխանությունները բոլորը միշտ ցույց են տվել 3 մատների ամբողջականություն ընտրվելուց հետո, որովհետեւ դրանց մեջ երբեք չի եղել խելքը գլխին նվիրալ մարդ, աֆիցեր մարդ, սպա մարդ չի եղել, խապելով, քյոր մստելով, փողեր բաժանելով, չգիտեմ, ձեռ, ոտ, պաչելով, լվաց կանելով, վետրո կրելով, եսի ինչ անելով, չգիտեմ, ընտրակաշարք բաժանելով, սիրաշահել են, խապել են, եկեն նստել են, վերջում ասել են, էսա, ժողովուրդն էլ, բանոց մի տանեք, ես ով է խնդրում մի սխալը մի քանի անգամ կրկնել, մի անգամ արեցիք հասկացանք, երկրորդ, երրորդ, չորրորդ անգամ ոս կարելի է նույն սխալը անընդհատ անել։ Էս է իմ ասածը, հաջորդ հարցը, պարոն Ղուկասյան։ Եվս մի հարց, որ հետաքրքրում է մեր ունկնդիրներին, ինչպես եք ապահովելու փոքր եւ միջին բիզնեսի իրական պաշտպանվածությունը, որքան հիշում եմ տարիներ առաջ դուք առաջինն էիք, որ բարձրաձայնեցիք, որ փոքր բիզնեսից այն թույլատրելի է հարկ գանձելը, միայն այն
որ իրենց փոքր բիզնեսի շրջակայքը մաքուր լուսավորվածությունն էլ նորմալ կպահեն, հարկ ու տուրք չի գանձվի այդ անձանցից։ Պարոն Ղուշանյան, դուք շատ լավ էլ հիշում եք, այո, փոքր բիզնեսը ենթակա չլինելու հարկվելու, դրանով արդեն փոքր բիզնեսը համարվում է պաշտպանված։ Ինչ վերաբերում է միջին բիզնեսի ամենալավագույն տարբերակը դա հաստատագրված հարկն է, որ միջին բիզնեսը թող վճարի հաստատագրված հարկի հանգիստ խղճով իր գոյությունը, իր բիզնեսը ապահովի։ Շատ բարձր եւ հստակ, ես ուրիշ այդտեղ բարձր մաթեմատիկա չեմ տեսնում։ Պարոն Ղուշանյան, դրանք երկուսն էլ իրարից անբաժանելի են։ Դու չես կարող մյուս կողմը անես, մյուս կողմն անտեսես։ Երկուսին էլ տրամադրվելու ամենամեծ ուշադրությունը նամանավանդ դրսի ներդրումները, որոնք որ պիտի կա, դրսի ներդրողը պիտի զգա, որ ինքը գալիս է օրենքի երկրում ներդրում անելու։ Ես կան բիզնեսմեններ, որոնք այսօր տարիների ընթացքում ինձ զանգում էին, պարոն Ղուկասյան, կուզենք ներդրում ենք տարբեր բարբառներով, բայց ինչ է, որ ինչ բնակավար ուզում ես գա, թե նախկինները, թե սրանք ինչ էին ուզում։ 50, 35, չգիտեմ, 75, 65, այսինքն անպայման փայաբաժին մտնել, եւ այս ներդնողն են գնավորում գնում էր, չինացիներն կան, չեխերն կան, բրազիլացիներն կան, ուզում էին Հայաստանում աղբամշակման գործարան բացել, որտեղ Հայաստանում աղբեն քան շատ է, որքան Ադրբեջանում նավթը։ Ով եկավ գնավորավ ցողից գնաց, այդ մարդը չուզեցավ ներդրում անել, ինչի, որովհետև փայաբաժին, մեզ ես կամպետիտացիան է, աղբ հավաքողն առանձին պիտի լինի, մշակողն առանձին պիտի լինի, մեզ ես կամ փող տվեցի եւ այլն։ Այդ երևույթները չի լինելու, ով ունեցավ հնարավորություն միջոց գա ներդրում անի, խնդրեմ թողա անի, մենք կյանքում չենք հարցնելու, այս գումարը քեզի որտեղից, չգիտեմ ինչ միջոցներով, գումարի ծագումը ցույց ուզում է Մեքսիկայից կան, ուզում է Կոլումբիայից կան, ուզում է Վենեսուելայից կան, իսկ բավականին մեծ ընկերություն են դերբերել արդեն սրած մեջ, խնդրեմ թողան ներդրում անեն, ինձ այդ գումարի ծագումը չի հետաքրքրելու, հաջորդ հարցը։ Ինչ է կանելու, որպեսզի բիզնեսն ու քաղաքականությունը միմյանցից տարանջատվեն։ Պարոն Ղուշյան, շատ տնեց այդ առաջին հայացքից շատ բարձ, բայց երկրորդ հայացքից մի քիչ ավելի բարդ հարց տվեցիք, այսինքն այդ շպիտի անենք, քաղաքականությամբ զբաղվող պիտի զբաղվի, քաղաքականությամբ բիզնեսով զբաղվողը պիտի զբաղվի բիզնեսով, այն ինձ խիա գնեմ, Ես հիմա իհարկե գիտեմ դերձենք նման բազմաթիվ օրինակներ, բայց եթե մարդ նախատում է բիզնեսը, թող գնա զբաղվի բիզնեսով, մարդ նախատում է քաղաքականությունը, թող զբաղվի քաղաքականությունով։ Ես կյանքում բիզնեսով չեմ զբաղվել, իմ միակ բիզնեսով զբաղվելու ժամանակն եղել է 10-15 տարեկանում, եթե դա գալա բիզնես անվանել, մեր հարևան Վիլիկի մոտ բան էի ծախում, սոկ էի ծախում, ամառային ասակորտերին մի ամիս երկու ամիս, ես ուրիշ բիզնես չեմ մացել, դա բիզնես է չի, ես գնացել եմ այդ մարդու մոտ աշխատելու, երեխա, ես հեռու մարդ եմ բիզնես մտնելուց և բնականաբար ոչ մի քաղաքական ուժ կամ գործի չպիտի քիթը խոցի բիզնեսի մեջ, գնա քո բիզնեսը դի, զբաղվի, հարկերը տու, քո աշխատողները աշխատանված է ժամանակին տու, ոչ մի աշխատողի իրավունք չունես արտաժամյա աշխատացնելու և չվճարելու, այսինքն այդ կանոնները պետք է լինեն հստակեցված, եթե դու ունես թունավոր արտադրամաս, պարտավոր ես ապահովելու քո աշխատողների պարտադիր դիսպանսերիզացիան տարեկան 2-3 անգամ, ու նմանատիպ օրենքներ, քո աշխատողներ հիվանդացավ, քաղցկեղացին, ինչ-որ մի հիվանդությամբ կամ լուրջ քրոնիկական հիվանդությամբ, բիզնես վարողը պարտավոր է փոխհատուցելու իր աշխատողի ողջ բժշկական ծախսերը ժամանակին ապահովագրելով նմանատիպ հիվանդություններից։ Շատ նորմալ, հստակ օրենքներ, որոնց շրջանակներում բիզնեսը թող գնա իր բիզնեսը անի, վերջ եղբայր։ Այսքան բան։ Եվ իհարկե մեր վերջին ավանդական հարցը, ինչ ունեք լրացնելու, ավելացնելու։ Ես ուզում եմ նորից և նորից կրկնեմ, որ սիրելի ժողովուրդ, սիրելի հայրենակիցներ, հիմա դուք տենում եք իշքան օրը մի 10 կուսակցություն ծնվում է։ Այդ 10 կուսակցության մեջ կարող է մի 30 հոգի մարդ լավագույն դեպքում ջրեր է դուրս գալ։
Այդ յուրաքանչյուր ծնվողը հելել ասում է ինձ ընտրեք վարչապետ, մենք լավն ենք։ Բայց այդ մարդիկ 5 տարին մեկ, այն որ ասում են անձրևային սնկերի նման, սրանք էլ ընտրությունների սնկերի նման, 5 տարին մեկ գլուխ են բարձրացնում, ասում են կուկու յազդես։ Ես հուսով եմ, որ մեր քաղաքացիների գերակշիռ մեծամասնությունը ունի ուղեղ, ունի խելք եւ տենում է, որ այս մարդիկ հայտնվում են 5 տարին մեկ։ Ուրիշ երբեք այս մարդկանց իրանք երբեք հնարավորություն չեն ունեցել ինչ-որ մի հարցով դիմելու, ինչ-որ մի օգնություն ստանալու։ Այս մարդիկ երբեք որևիցե մի աջակցություն այս քաղաքացիներին ցույց չեն տվել։ Սիրելիներս, նման մարդկանց չեն ընտրում, նման մարդկանց չեն հավատում, նման մարդկանց չեն ընդունում։ Կբերեն, գումարներ կբաժանեն, որը բաժանելու են։ Եղբայր, ունեք դրա կարիքը, վերցրեք, բայց խցում ձեր ընտրությունը կատարեք օբյեկտիվ։ Չեք ուզում ավելի լավ մի վերցրեք, ցույց տվեք, որ դուք ինքնասիրություն եւ արժանապատվություն եք, այդ գումարը չպսրեք երեսին։ Շատ դեպքերում խորհուրդ են տալիս ձեզ նկարահանել այդ գումար բաժանողներին, նկարահանել, ձայնագրել, ուղարկել մեզ, մենք կհրապարակենք, կամ դուք դրեք հրապարակեք, թող մաքսիմալ այդ ամեն ինչը հրապարակվի, որ մեր տարբեր երկրների ժամանած դիտորդները արձանագրեն, որ Հայաստանում ինչ է կատարվում։ Այն մարդամեկը, որ գնացել է ցարի մոտ ասում են մենք դեմոկրատական երկիր ենք, հասկանա, այստեղ դեմոկրատական երկրի անգամ հետքը չկա։ Եվ գիտեք, մեկ որ նայում եմ, You have 1 minute left. Որոշակի բան մարդիկ ընկած նույնակ նախկիներից Ռոբերտ Քոչյանի հետևից ֆռում են, միտինգներ դրա ժողովների են գնում նստում։ Եվ ասեմ, ասեմ ինքերներ ջան, Ղարաբաղ հանձնողներից մեկը հենց նույն Ռոբերտ Քոչարյանն է։ Դա Նիկոլ ընտրեք։ Նույնն են դրանք, Հայաստանը պարլամենտական երկիր է, Ռոբերտ Քոչարյանի ժողովուրդը բագրացիոն օպերացիայով շեղեց, սրեց, փռեց, Ղարաբաղը հանձնեց հայաքվեներով, այլովոչով, կիրանցներով, բերձորներով, սաղթավիրի պրտանից չեք անում, ապվեք, այս այմ ասոցը, մեր ժամանակ են ավարտվեց, շնորհակալություն ձեզ պարոն Ղուշյան, շնորհակալություն է ժողովրդից, տեսուն միշտ հանդիպում։ Շնորհակալություն, պարոն Ղուկասյան։ Սիրելի բարեկամներ, մենք հերթական անգամ ուղիղ կապ էինք հաստատել ԴՕԿ կուսակցության պատվավոր նախագահ Վարդան Ղուկասյանի հետ, ով մեր պարոնայնության համաձայն ամեն շաբաթ ուղիղ կապի է դուրս գալիս մեզ հետ։ Չմոռանաք բաժանորդագրվել Փակ TV-ին, նորից կրկնում եմ, որ դա մեզ համար հատկապես շատ կարևոր է։ Այսօր այսքանը, մնացեք լավատես, ցտեսություն։